Ողջույն։ Բուն TV-ի podcast-ային տաղավարում է արհեստական նդեմ բանականի podcast-ը։ Ձեզ հետ է Անուշիկ Գևորքյանը։ Այս podcast-ի շրջանակներում քննարկելու են արհեստական բանականությունն ու նրա զարգացումները, ինչպես նաև տարբեր ոլորտների վրա թողած նրա ազդեցությունը։ Այսօր խոսելու ենք լրագրության եւ արհեստական բանականության փոխարինությունների մասին։ Իսկ իմ հյուրն է Factor TV եւ Ամփոփեի լրագրող Գարիկ Հարությունյանը։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Պարոն Հարությունյան, առաջարկում եմ սկզբում մի հատ փոքրիկ սահմանել, թե ինչ է ընդհանրապես արհեստական բանականությունը ձեզ համար, ձեր պատկերացումներով։ Իմ համար էլի ասեմ, հա, որովհետև արհեստական բանականություն տեխնիկական ուրիշ բան է, մեր համար ուրիշ բան է, օրինակ իմ համար ինքը օգտական գործիք է, որը երբեմն օգնում է ինչ-որ բաներ դասավորել, ասենք, որովհետև լինում են դեպքեր, երբ որ դու համտածում ես, ինչ-որ բաներ կառուցում ես, տեքստ ես կառուցում, բայց իրանք ընտրում ես այդ մի խոսքով օգնական է, որը միշտ հասանելի է, այնպես չի հոգնում, երբեմն կատակ նրա անում, այնպես։ Իսկ ձեր առաջին շփումը արհեստական բանականության հետ ինձ հետաքրքիր է, երբ ա եղել։ Երևի ասեմ ավելի ճիշտ, գիտակցված շփումը արհեստական բանականության հետ, որովհետև մենք շատ հաճախ օգտագործում ենք արհեստական բանականություն, այսինքն օգտագործել ենք, առանց իմանալու, որ դա արհեստական բանականություն։ Օրինակ ես օգտագործել եմ շատ վաղուց օգտագործել եմ Սիրին, առանց իմանալու, որ Սիրին արհեստական բանականությունն է։ Ու Սիրին դեռևս 2011 թվականից կար։ Աշխատանքի բերումով արհեստական բանականությունը ավելի շատ ինձ օգտագործել, կոպիտ ասած, որովհետև ըստ էության այն տվյալները, որ ես գեներացնում եմ, ինքը օգտագործում է, չէ՞, օրինակ տալիս է մարքեթինգային ընկերություններին, իրենք որոշում են ինձ ինչ գովազդ ցույց տան։ Բայց մինչև այն պահներ, երբ որ ChatGPT-ն դուս եկավ ու բոլորը սկսեցին արհեստական բանականությունից խոսել, մինչև այդ մենք լրագրողները SOS ոլորտի հետ առնչություն ունեին, արդեն տեսնում ենք, որ ինքը հեսա գալու է, ինքը վիդեոներ է ստեղծելու, որով մեզ փորձելու են խափեն, հա, այսինքն այդ մեր մտավախությունն էր, այն որ կարա վիդեոներ ստեղծի, որոնք մեզ օգտակար կլինեն, այդ մտավախություն չի, հա, այդ ավելի լավ, բայց մտավախություններ են, որ խափեությունը ավելի է դժվարանալու եւ հեշտանալու, ավել ճիշտ կլինի ասել, եւ խափելությունը բռնելը ավելի դժվարանալու է, բայց հետո եկավ ChatGPT-ն ու բոլորը դա այնպես ավելի լայն հասկացան, որ այնպես կլինի, իմ համար այնպես հետաքրքիր է ChatGPT-ի հետ առաջի շփումը, դե ոնց որ ուզում էի զուտ փորձել իր հնարավորությունները, իրան խնդրել եմ օրինակ Հայաստանի տնտեսության մասին անգլերենով ճապոնական ոտանավոր գրի 3 տողանոց, հոկու են կոչվում, կամ հայկու, նայած ոնց հրաշալի դուս է գալու տակից, այսինքն այդ ոտանավորը նայում ես ու հա շատ լավ է։ Այդ իմ առաջին շփումն էր ChatGPT-ի հետ, բայց արհեստական բանականության հետ շփումը ավելի վաղ էր եղել։ Բայց ավելի վաղ որ շփվում եք արհեստական բանականության հետ, գիտեիք, որ արհեստական բանականությունը ոչ թե ինձ նման։ Այսինքն նույնիսկ Google Translate-ի հետ աշխատելուց շատ լավ հասկանում եմ, հա, որ այդ բանը, հա, ինչ որ մարդ չի նստած այդ գրում ինձ։ Իսկ արհեստական բանականության ներկայիս զարգացումները ինչպես են ազդում լրագրության վրա։ Նայած մենք որտեղ ենք գտնվում, եթե մենք գտնվում ենք օրինակ ԱՄՆ-ում կամ եվրոպական անգլալեզու երկրներում, մեր համար, չգիտեմ, 15-16 թվերից ինքը տեքստ է գրում։ Եթե մենք գտնվում ենք Հայաստանում, ինքը նոր մտնում է լրագրության մեջ լիարժեք, նենց չի, որ նոր է մտնում Հայաստան։ Արդեն կան խմբագրությունները, որ օգտագործում են տարբեր ձևերով, ձայն են ստանում իրենց եւ այլն, բայց Հայաստանի խնդիրը ի՞նչն է, որ հայերեն տեքստերը դժվար են գեներացվում արհեստական բանականության գործիքների կողմից։ Դրա խոչընդոտներից մեկը այն է, որ հայերեն տեքստերն են քիչ, որոնց վրա կարա մարզվի արհեստական բանականությունը, բայց արդեն կան գործիքներ, որոնք լավ են աշխատում։ Մենք նայած ինչն ենք դիտարկում, օրինակ տեքստի գեներացիան, թե ֆոտոների գեներացիան, թե վիդեոների գեներացիան, դրանք տարբեր են, այսինքն եթե վիդեո ենք գեներացնում, կարելի է անգլերենով գրել, ստանալ այդ վիդեոն, բայց տեքստի դեպքում մի քիչ ավելի դժվար է, պետք է անցնել էլի այդ տեքստի վրայով, մարդկա ինչի երբեմն շատ արհեստական է դառնում։ Այսինքն ֆոտոներն ու վիդեոները պետք չի խմբագրել։ Նայած ինչ վարպետությամբ ենք բան տալիս, հա, իրան հրահանգ տալիս։ Իրան հրահանգ ենք տալիս ու ինքը լիարժեք հասկանում է մեզ, թե մենք լավ չենք կարող բացատրենք ինչ ենք ուզում։ Դրանից էլ է շատ ման կախված։ Իսկ ոնց ավելի լավ բացատրել։ Գիտեք ձևերը։ Այդ առանձին մասնագիտություն դարձավ ու
ինքը շատ արագ զարգանում է, ընդ որում այս վերջի շրջանում արդեն Midjourney-ն սկսեց սպանանել։ Նախկինում ոնց էր, մենք իրան խնդրում էինք, օրինակ, Հռոմի պապին նկարել, կամ ինչ-որ բան նկարել, հերոս նկարել, մուլտյաշկա նկարել, և ինքը տարբեր ձևեր էր տալիս։ Հիմա արդեն ունի հնարավորություն, որ մենք այդ մուլտյաշկեն ասում ենք, այս որ նկարել ես, ինքը մեր հերոսն է, իրան արդեն մի փոխի։ Նախկինում շատ վատ էր, որովհետև ինքը ամեն հրահանգից հետո նոր հերոսներ էր ստեղծում, հիմա մենք կարում ենք հերոսին պահենք ու իրան ասում ենք, հիմա իրան այս ձևով ցույց տուր, կամ շորերը փոխի, կամ ինչ-որ միջավայրը փոխի եւ այլն, ինչ ահագին լավ է, որովհետև այդ նշանակում է, որ հեռանկարներն էլի բացվում, կարելի է հաջորդական պատմություններ ունենալ։ Իհարկե հեռանկարներն բացվում նայած ում համար, ովքեր պիտի դա ձեռով ստեղծեին, իրանց համար ուրիշ հեռանկարներ են բացվում, նոր աշխատանք փնտրելու հեռանկարներ են բացվում, եթե ավելի մեղ մարտահրավերենք, մյուսների համար այս ամենը հեշտանում է, էժանանում է։ Նոր աշխատանք փնտրելու հետ կապված արհեստական բանականության գալուստով, այսպես ասած, ավտոմատացված լրագրություն տերմինն է սկսել շատ շրջանառվել ու մոտ ապագայում ձեր կարծիքով մարդկային լրագրողներ պետք գալու են։ Ես 4 տարի անիմաստ սովորեցի, թե ոնց։ Մինչև քո սովորելը ես ավելի երկար եմ սովորել, ես համարում եմ, որ դա անիմաստ չի եւ ուղղակի սովորելը մի անգամով չի լինում։ Որ սովորես ու վերջ, ամեն գործիքի հետ նորից ես սովորում։ Ես մի հետաքրքիր պատմություն կա, որ Excel-ի առաջացումով մարդիկ մտածում էին, կարող է հաշվապահները հանկարծ գործից զրկվեն, ասենք միլիոնավոր հաշվապահներ աշխարում, այդ միլիոնավոր հաշվապահները աշխարում փոխեցին իրանց աշխատանքի ձևը ուղղակի, եւ Excel-ը իրանց թույլ տվեց ավելի հեշտ աշխատել, ավելի արագ աշխատել, ավելի շատ բաների վրա աշխատել։ Թվում էր, թե Excel-ի առաջացումով մասնագիտությունը մեռնելու, այդ մասնագիտությունը զարգացավ։ Նույնը ես հիշում եմ, մի քանի տարի առաջ, մի քանի չէ, երևի 10-12 տարի առաջ շատ մեծ տենց աղմուկ կար, որ անօթաչու թռչող սարքեր են հայտնվել աշխարում ու հեսա բոլորիս աշխատանքները վերցնելու են, իրանք են օթից նկարելու եւ այն պարզվեց, որ չէ, օթաչուները, որոնք տեսախցիկ էին, տես օպերատոր էին վերցնում իրանց հետ, բարձանում էին օդ, ուղաթիռից նկարում էին ինչ որ բան, չէ, իրանք դարձան ATS-ի օթաչու ու հանգիստ աշխատում են, ավելի շատ է բովանդակություն ստեղծվում եւ այլ, այսինքն ավելի այժմանացավ, դրա հաշվին ավելի շատացավ։ Ինչ վերաբերում է կոնկրետ մեր մասնագիտությանը, ես հիշում եմ 15-16 թվերից, որ ասենք առաջատարները Reuters-ում կային տեքստեր, որոնք գեներացվում էին արհեստական բանականության կողմից։ Չգիտեմ ինչքանով է տեխնիկապես ճիշտ դա արհեստական բանականություն ասել, որովհետև այնտեղ sense էր էլի, ավելի շատ զուտ ավտոմատացում էր, օրինակ իրանք վերցնում էին տնտեսական ոլորտի թվերը, դրանից ստանում էին տեքստ, եթե բարձացել է, ինչ որ կոպիտ ասած Excel-ի մի հատ բարդ գործողություն էին անում, ստանում էին այդ տեքստը, բայց այդ որևէ կեր բանչարեց մեզ, չվնասեց, այդ ավելի լայնացրեց մեր հնարավորությունները, այն ինչ որ գեներացվում էր ավտոմատ, թույլ էր տալիս մարդկանց զբաղվել ավելի ստեղծագործ աշխատանքով, էլի ազատում էր այդ բան սև գործից։ Դե բայց հիմա արհեստական բանականությունը ստեղծագործական աշխատանքն է որոշ առումներով վերցրել է, բա մեզ ինչն է մնում։ Հենց հետա բանը, վեճը ինչի մեջ է, օրինակ բանի հեղինակության հարցով, ով է հեղինակ ստեղից, եթե գանք, արդյոք հեղինակ կարա համարվի արհեստական բանականությունը, եթե ինքնաբուխ չի իրա մոտ այդ ստեղծվում։ Մենք իրան հրահանգ ենք տալիս, որ ստեղծի այսինչ, այսինչ։ Ես հասկանում եմ, որ երբ որ արհեստական բանականությունը սկսում է ստեղծագործել, շատ մարդիկ, որոնց բանականությունը բավական երևակայական չէր, իրանք սկսում են դրանից դժգոհել, որովհետև այդ նշանակում է, որ իրանք ունեն մրցակից, բայց այդ նաև նշանակում է, որ իրանք մի քիչ երևակայություն պետք է լայնացնեն, որովհետև քո երևակայությունից է կախված դու ինչ հրահանգներ կտաս արհեստական բանականությանը եւ ինքը ինչ կստեղծի, որովհետև առանց քո հրահանգի ինքը չի ստեղծելու ոչինչ։ Իսկ ոնց լայնացնենք այդ երևակայությունը։ Այդ իմ մասնագիտությունը չի, բայց
շատ կարդալն է երևի, շատ տենց բան է հնչում, պարզունակ է հնչում, բայց կարդալ, ոչ թե նկատի ունեմ գնալ գրքեր կարդալ, Ռաֆի կարդալ կամ, չգիտեմ, Սամվելը երրորդ անգամ կարդալ, առհասարակ կարդալ, նայել, տեսնել, դետալների մեջ խորանալ ամեն ինչի, ճամփորդել երևի, այսինքն ծանոթանալ շատ հնարավորությունների, շատ մարդկանց, շատ մտքերի էլի ու դրանց սիմբիոզից ստանալ ուրիշ ավելի հետաքրքիր մտքեր։ Նշեցիք, որ օրինակ Excel-ի գալով ոչ թե հաշվապահների աշխատանքը կչացավ, այլ հակառակ, այսինքն ոչ թե նրանք դուրս մնացին աշխատանքից, այլ հակառակ իրենց աշխատանքը ավելի ուղղակի բազմապիսի դարձավ, այսպես ասեմ։ Հիմա լրագրողներին ինչ հմտություններ են պետք արհեստական բանականության այս դարաշրջանում ճակերտավոր գոյատևելու համար։ Դե, մինչև վերջերս ես ճանաչում էի լրագրողների, որոնք ձեռքով գրում էին իրանց տեքստը և գնում կարդում էին, օրինակ ռեպորտաժ էին գրում ձեռքով։ Տեխնիկական առաջընթացը այս լրագրողներին դուրս է թողելու աշխատաշուկայից։ Իրանք էսպես թե այնպես դուս էին գալիս, որովհետև երիտասարդները չէին իրանք, հա, քիչ-քիչ գնում էին թոշակի։ Ասածս էն է, որ մարդիկ, որոնք չեն աշխատի արհեստական բանականության հետ, կլինեն նույնպիսի մարդիկ, որոնց մենք կնայենք, կասենք, ոնց կարելի է 21-րդ դարում տեքստ ձեռով գրել։ Ես հասկանում եմ, որ այս բանը հնչում շատ տենց իրոնիկա հնչում, բայց ես կարծում եմ, որ ամեն նոր գործիքի առաջացմամբ, ամեն նոր հնարավորության առաջացմամբ պետք է գնալ այդ հնարավորության հետևից ու դա օգտագործել, որովհետև եթե չենք օգտագործում, մենք ընկնում ենք Nokia-ի օրը, Nokia-ն ինչի վատ վիճակում հայտնվեց, որովհետև երբ որ բոլորը սկսեցին սմարթֆոններ արտադրել, իրանք համարեցին, որ դա այնպես ժամանակավոր է, touch screen հեռախոսները արտադրել, իրանք համարեցին, որ դա ժամանակավոր է կանցնի, իրանք բոլորը առաջ ընկան, իրանք մնացին նույն տեղում ու ըստ էության դուրս եկան շուկայից, կորցրին իրանց նախկին հնարավորությունները, նույն լրագրության մեջ, հա, եթե մենք չենք գնում բանի հետևից, նոր արարությունների հետևից, մենք հետ ենք ընկնում, ուրիշները առաջ են ընկնում, մենք մնում ենք նույն տեղում, դուրս ենք գալի շուկայից։ Կարող է զբաղվում ենք ուրիշ ավելի հետաքրքիր բանով, ասենք դառնում ենք երաժիշտ, բայց եթե մենք մեր նպատակը մեր առաքելությունը, հա, այսինքն եթե մեր առաքելությունը մենք համարում էինք, որ պիտի լրագրություն լինի ու մենք ոլորտի թարմացումներին չենք հետևում, մենք տենց մղվում ենք լուսանցք։ Ուղղակի հետևելը ոլորտի թարմացումներին, հետևելը, փորձելը, որովհետև դա բանն է, հա, մենակ նույնիսկ բան չի, օբյեկտիվ փորձը չի, որ քեզ առաջատանում, այդ նաև, եթե գործատուին ասում ես, որ ես բան եմ անում, հա, արհեստական բանականություն կիրառում եմ, հիմա այդ բառը դառել է շատ հետաքրքիր բոլորի համար, ու եթե այդպես ասում ես, դու ավելի հետաքրքիր ես դառնում, կոպիտ ասած, բայց միևնույն է, ավելի լավ է դրատակ նաև օբյեկտիվ փորձ լինի, այսինքն աշխատանք լինի, կան ուղղակի բառեր։ Արհեստական բանականություն օգտագործելիս մտահոգությունները լրագրության մեջ որոնք են, որտեղ պետք է արհեստական բանականություն օգտագործել, որտեղ պետք չի օգտագործել։ Երևի մի կոնկրետ օրինակ բերեմ, օրինակ The Guardian-ը, բրիտանական հայտնի պարբերականներից մեկը, Microsoft-ի հետ ուներ պայմանագիր կնքած, եթե չեմ սխալվում, դեռ ունի այդ պայմանագիրը, ըստ որի Microsoft-ը ուներ հնարավորություն իր հոդվածներից որոշները վերահրատարակել, ու 2023 թվականին Guardian-ը հրապարակեց մի հոդված, վերնագիրը մոտավորապես այսպես էր, որ 21-ամյա կնոջ Դին գտել էին դպրոցի բակում, երբ Guardian-ից հետո Microsoft-ի այդ ընկերությունը երբ վերահրատարակեց տվյալ հոդվածը, արհեստական բանականությունը վերջում հարց էր ավելացրել. Ինչ եք կարծում, ինչու է մահացել կինը, ու տալիս էր 3 տարբերակ, դժբախտ պատահար, սպանություն ու ինքնասպանություն։ Այս ամենը ընթերցողների շրջանում շատ մեծ բողոքի հանդիպեց, ու իրական կարծում եմ ճիշտ բողոքի էր, այս տեսակ դեպքերում կարելի է օգտագործել արհեստական բանականություն։ Դե, այս դեպքում գալիս ենք երկու ուղղությունից, մեկը էթիկան, հա, մյուսը կանխակալությունը,
Արհեստական բանականությունը կանխակալությունից սկսեմ։ Արհեստական բանականությունը ինչի վրա է մարծվում, այն տեքստերի վրա, որոնք մարդիկ են ստեղծել։ Ինչքանով դրանք էթիկական են եղել, ըստ այդմ լինելու են էթիկական նաև արհեստական բանականության տեքստերը, որոշակի բաներով, որոշ տեղեր պետք է ինչ-որ բաներ ձգել։ Ինչի մասին է խոսքը։ Եթե, օրինակ, լինում է, չէ, որ վթար է լինում, ասում են վթար է եղել, բայց եթե կին է եղել վարորդը, ասում են կին վարորդի մասնակցությամբ վթար է եղել։ Այս բանը, հա, անթույլատրելի պահվածք է լրագրողների կողմից, որ թիրախավորում է կին վարորդին։ Եթե մենք տեքստեր ենք վերցնում, որոնց մեջ կա, որ կին վարորդը կարա պատճառ դառնա, արհեստական բանականությունը սովորում է հենց դա, որ կին վարորդը կարա պատճառ դառնա։ Միշտ հավանականությունը ավելի մեծ է, որ տղամարդ վարորդը կդառնա վթարի պատճառ, որտեղ տղամարդ վարորդները ավելի շատ են օբյեկտիվորեն։ Բայց երբեք չենք հանդիպում, չէ՞, տղամարդ վարորդը վթարի պատճառ դարձավ։ Չենք հանդիպում։ Արհեստական բանականություն սովորում է մեզնից, մենք մեզ ոնց պահում ենք, այդպես ինքը կրկնօրինակում է, երեխայի նման է, հա։ Երկրորդը էթիկան, օրինակ ժամանակին, եթե իրան խնդրեինք արհեստական բանականության գործիքներից մեկին խնդրեինք, որ մեզ ռումբ պատրաստելու մենթորություն աներ, կաներ։ Հիմա բանը, հա, այդ բոլտեր, որոշ ձգված են, իմ կարծիքով շատ են ձգված։ Բայց ոչ բոլոր տեղերում։ Ոչ բոլոր տեղերում, որովհետև այդ նաև բիզնես է։ Այսինքն, այն գործիքները, որ հասանելի են սովորական սպառողին, իրանք հիմա արդեն սելեբրիթիների նկարները չեն ձևափոխում, որ խնդրում ենք, չգիտեմ, Հռոմի պապի այն հայտնի նկարի պես մի հատ ուրիշ նկար ստանալ, մի քիչ բանով է մոտենում, հա, որ չէ, ես սահմանափակ եմ այդ մարդու անձնական տարածքը եւ այլ։ Այդ էթիկական կողմն է։ Մենք արդյոք ուզում ենք բոլտերը ձգենք այնքան, որ ինքը Microsoft-ի հոդվածում ներքևում չգրի հարցեր։ Ես կարծում եմ, որ այս շրջանը, այս առաջիկա տարիները, հենց այդ հարցի պատասխանը տալու տարիներ են, բայց այդ հարցը միանշանակ չի լինելու, օրինակ հակամ չի լինելու, էլի, ամեն առանձին դեպքին առանձին լուծումներ են պետք լինելու։ Չի կարելի թույլ տալ, որ օրինակ, մի ուրիշ բանից, հա, գամ նույն պատմությանը, Twitter-ում մարդիկ մի 3-4 տարի առաջ փորձում էին հետևյալը, դնում էին երկու հատ նկար, որի վերևի մասում սպիտակամորթ էր, ներքևի մասում սևամորթ, ինքը երկար էր, բնականաբար Twitter-ը կիսելու էր այդ նկարը։ Բոլոր դեպքերում ինքը վերցնում էր սպիտակամորթին էր թողում երևացող մասում, ինչու՞, որովհետև մարզվել էր նկարների վրա, որոնց մեջ մարդ գրած էր այդ սպիտակամորթի դեմքի վրա։ Ավելի քիչ էին նկարները, որոնք սևամորթի նկարներ էին։ Այս դեպքերում, օրինակ, պետք է բոլտերը ձգել, որ ասես, «Էն էլա մարդ, էն էլա մարդ»։ Ես չգիտեմ, օրինակ, այդ դեպքում ինքը նկարի որ հատվածը մեզ ցույց տա, հա, սկզբից, ու մինչև մեծացնելը լայքելը։ Այսպիսի հարցեր կան, բոլտերը որ կողմից ենք ձգում, ինչքան ենք ձգում։ Ես ավելի ազատ մոտեցման կողմնակից եմ, բայց բնականաբար դեռ ինձ չի առնչվել, դրա համար շատ ազատ եմ, երբ որ սկսի ինձ առնչվել, երևի ավելի փակի կողմնակից կլինեմ, հա, էս է։ Ինձ թվում է, դեռ պետք չի արհեստական բանականությունը այս տեսակ թեմաներում չակերտավոր խաղացնել, կներեք արհեստական բանականության ներկայացուցիչներ, բայց ասեմ ինչի, որովհետև իրենք դեռ չունեն էմոցիաներ ու դեռ չունեն ապրումակցում, ինչը այս թեմա, այս նմանատիպ թեմաներ։ Պատկերացնում ես, որ ունենան ապրումակցում և այդ ապրումակցումը ուղված լինի մարդկանց մի խմբի և ուղված չլինի մարդկանց ուրիշ խմբի, օրինակ ունենա հայրենիք, մարզված լինի անգլերեն տեքստերի վրա և իր հայրենիքը լինի ԱՄՆ-ն կամ Բրիտանիան, և ինքը, օրինակ, Աֆղանստանի մարդկանց վերաբերվի ոչ ենքան լավ, ինչքան ուրիշ մարդկանց։ Պատկերացնում ես, ինչ էմոցիաներ կլինեն այդ դեպքում։
տարբեր կլինեն տարբեր մարդկանց խմբերի նկատմամբ եւ օրինակ մարդը սու որոշի որ ինքը վեգան է հա ասենք արհեստական բանականությունը բնականաբար բան հա ինչ սնունդ ինչ բան բայց որոշի որ ինքը ունի գիտակցություն եւ ինքը վեգան է եւ այն մարդկանց որոնք միս են օգտագործում տոնց մի ձևի նայե ոնց որ դուք միջնադար չեք ու այդ մարդկանց նկատմամբ ունենա վերաբերմունք Այսինքն պետք չի իրենց ընդհանրապես էմոցիաներով ապրումակցում տալ։ Գիտեմ։ Բայց աշխատում են այդ ուղղությամբ։ Հա, իհարկե աշխատում են, որովհետև բոլոր ուղություններով պետք է աշխատել։ Կարող է պարզվի շատ լավ, կարող է ինչ-որ տեղեր բոլտեր ձգում ենք, ասում ենք, չէ, դու բոլոր մարդկանց պիտի հավասար վերաբերվես, բայց այդտեղ կարող է լինեն բաներ, հա, ինչ-որ սահմանային դեպքեր, երկու մարդ իրար հետ կռվում են, որի կողմից ես։ Իսկ ինչ պարտադիր է, որ ինքը ինչ-որ մեկի կողմից լինի։ Իսկ էմոցիան ինչի մասին է։ Հա, սենց ինչ-որ սահմանային դեպքեր կան, որոնք բան են էլի անում, որոնց պետքա լուծումներ տան։ Ես հասկանում եմ դրա համար կարող է շատ քրտինք ու արյուն պահանջվի, արյուն դժվար, բայց քրտինք կպահանջվի IT մասնագետների կողմից, բայց այդ լուծումները կլինեն կարծում եմ։ Ժամանակի հետ։ Հա, արհեստական բանականությունը ձեզ հարցունի նախապատրաստած։ Պատմեցի, որ գալիս եք ինչյուր Առանց անձնական տվյալներ նշելու իհարկե ինքը հարցնում է կարող եք նշել մի դեպք կամ մի նախագիծ, որի ընթացքում արհեստական բանականությունը ձեզ օգնել է ձեր լրագրողական աշխատանքը բարելավել կամ փոփոխել։ Ինքը շատ մակարդակներում են ձոկնում, հա, կա բարձագույն մակարդակ, ես իրան տալիս եմ տեքստ, ասում եմ սրանից ստացի աղյուսակ, որովհետև ասենք կան մեջը թվեր, ես որ ձեռով պետք է այդ ամեն ինչը հավաքեմ, ասում եմ խնդրում եմ ստեղից ստացի աղյուսակ։ Ա նույն ձևի օրինակ պետք է այդ աղյուսակը վերադասավորել, իրան խնդրում եմ, ասում եմ, այս ստացի կամ Excel-ի ինչ որ ֆորմուլա եմ ուզում։ Երկրորդը ավելի լայն, հա, օրինակ կարդում եմ, որ, չգիտեմ, Մակեդոնիան ցենտրիֆուգները արտահանում, ումա դա հետաքրքիր Հայաստանում, չգիտեմ, բայց այդ ինձ հետաքրքրեց ու որ պետք է սկսեի իմ ուսումնասիրությունը, չգիտեմ, լինքեր բացեի բանանեի, մի հատ խնդրեցի իրան, ասեցի մի հատ ինձ խնդրեմ բացատրի ինչու, այդտեղից սկսեցի, հա, արդեն մի մակարդակ գիտելիք ունեի, որի վրա արդեն կարայի շարունակեի։ Այսպիսի բաներ, օրինակ, չգիտեմ, ինչի է բանը, Ադրբեջանը ներկրում էս կամ այն նյութը, այդ նյութի անունը չտամ էլի, գաղտնիք չի, բայց չտամ, եւ ասենք ինձ պետք էր, չգիտեմ, քիմիական արդյունաբերություն կարդալ լիքը, որպեսի հասկանայի, կամ լիքը որոնում անեի Google-ում, բայց դրա փոխարեն ուղղակի արհեստական բանականությունը ինձ տվեց հուշումներ ու այսքան փնտրելու փոխարեն այսքան փնտրեցի ուզուտ։ Այդքան։ Հա, երբեմն պետք է լինում նաև տեքստերի հետ աշխատել, օրինակ լավ դուրս է գալիս վերնագրերի տակից, այսինքն օրինակ կարելի է իրեն խնդրել, որ վերնագիր սարքի այս տեքստի հիման վրա եւ այդ վերնագիրը լինի համ ասելիքով, համ բան, բայց միևնույն է առանց մարդու փորձի դա չես հրապարակի միանգամից, էլի։ BBC-ն էլ այս տարի կիսվեց, որ իր լրագրողները արդեն օգտագործելու են վերնագրի օգնական արհեստական բանականության գործիքը։ Ու կարելի է օգտագործել։ Դե այդ հայտնի դեպք կա, ուկրաինական մամուլում հայտնի դեպք կա, որ իրանք բան են անում, հա, արհեստական բանականությունը իրանք ամեն նյութի համար հուշում է 3 տարբերակ վերնագրի, մարզված լինելով հենց նույն կայքի տեքստերի վրա, այսինքն այդ տեքստերից սովորել է, եւ քանի որ դիտումների տվյալներն էլ ունի, տեսնում է, որ բարերի համակցությունն է ավելի շատ դիտումներ բերում, կոպիտ ասած։ Իհարկե, այսքան պարզագույն չի սխեման, ավելի բարդ է, բայց մեկը, հա, այդ օգնում է, օրինակ Հայաստանում կա այտենց մի բար, այդ բարը ոնց որ Նիկոլ Փաշինյան, երբ որ գրում ես վերնագրում, ավելի շատ է դիտվում։ Սա ընդ որում բանը, հա, քաղաքական բան չունի, եւ ընդդիմադիր մամուլում, եւ իշխանական մամուլում, ինքը այդպես է։ Եվ իմ ասած այն չի, որ ամենտեղ Նիկոլ Փաշինյան գրել, բայց բարեր կան, որոնք ձգում են ընթերցողին, իրանք մտնում կարդում են։ Իսկ որ ասացիք, տալիս եք նյութը, հոդվածը, ու հոդվածի հիման վրա ինքը տալիս է ձեզ վերնագիր, այդ հոդվածը հետո դառնում է իր սեփականությունը, չէ՞, չեք վախենում։
Ինքը հետո կարա օգտագործի։ Չէ, համաձայն եմ, որ կարա օգտագործի, բայց ես Երևանում նստած վախենամ այն բանից, որից այս պահին վախենում է New York Times-ը, ինչ իմաստ ունի։ Այսինքն հիմա դատա չէ ընդհանում, որ New York Times-ի եւ ուրիշների տեքստերը վերցրել են, մարզվել են դրա վրա, եթե ես ուր, New York Times-ը ուր էլ, եթե իրանք վախենում են, ուրեմն իմ համար այդ անխուսափելի է, ես վախենալու բան չունեմ։ Ասում են միլիոնավոր դոլարների կորուստա պատճառել, հա, իհարկե միլիոնավոր դոլարների, եւ այստեղ մի քիչ ուրիշ բան կա, ինչքանով ենք մենք ունիկալ Հայաստանում ստեղծվող բովանդակությունը։ Օրինակ ես կարծում եմ, որ ունիկալ է ինքը, եւ այդ իմաստով ես պարբերաբար փորձում եմ, հա, արհեստական բանակության կարողությունների սահմանները տալիս եմ բարդագույն թեմաներ, որոնցով ես ճանաչում եմ, հա, մի 5-6 հատ հոդվածա գրվել, ու իրանք ընտրում եմ այդ հոդվածների մասին ինձ ինչ-որ տեսություն տա, ոչ թե հոդվածների թեմայի մասին, փորձում եմ հասկանամ ինքը ինչքանով է ներթափանցում հայկական մամուլի մեջ, ինչքանով է խորացած հայկական մամուլի մեջ։ Այս պահին այդ բաները ամենա այդ սահմանային, ամենալուսանցքային այդ թեմաները հլը լավ չի կարում, բայց օրինակ Զանգեզուրի միջանցք կոչվածը շատ լավ հասկանում է ինչա, ընդ որում հասկանում է, փորձել եմ, հա, այդ ասել, ասում եմ ինձ խնդրում ներկայացրու նենց ոնց որ կգրեր իշխանական մամուլը, նենց ոնց որ կգրեր ընդդիմադիր մամուլը, ոչ թե Զանգեզուրի միջանցքի, այլ խաղաղության խաչմերուկի մասին։ Եվ ինքը շատ լավ հասկանում է դիրքորոշումները։ Իսկ այդ որ մամուլից ավելի շատ վերցված ադրբեջանական, ես թե նայած այս դեպքում, երբ որ խաղաղության խաչմերուկից են խոսում, բնականաբար հայկական մամուլից է վերցրած, բայց երբ որ օրինակ Զանգեզուրի միջանցք ենք փորձում, և մի քանի անգամ եղել է հարցնեմ, որ աղբյուրներից ես օգտվում, ասում է հայկական, ադրբեջանական պաշտոնական աղբյուրներ և բան, հեղինակավոր լրատվամիջոցներ, նայած ընդ որում որ գործիքից, հա, որ գործիքին ենք հարցնում, դա ChatGPT-ն է, թե Gemini-ն է, Google-ի, որովհետև օրինակ ChatGPT-ն տարբերությունը մեծ է, հա, իհարկե ChatGPT-ն այդքան թարմ չի, որ հասկանա, ասենք Ուկրաինայի մասին եղել է հարցնեմ, օրինակ ասում եմ Զելենսկիի հետ հարցազրույց եմ ուզում անեմ, այդ բան էինք էլ լրագրողներով բան էինք փորձում, ասում եմ հարցազրույց եմ անելու Զելենսկիի հետ, խնդրում եմ հարցեր պատրաստի, ու ինքը չի հասկանում, որ Ուկրաինայում արդեն ահագին ժամանակը պատերազմ է, հիմա կարող է հասկանում, այս ասում եմ 3 ամսվա բան էլի պատմություն, 3 ամիս առաջ եղած պատմություն, իմ հիշելով ես այս վերջերս հարցրել եմ պատերազմի հետ կապված, ինչ-որ բաներ ասել այնց, կարող է թարմանում, ինքը հլը չէր պատկերացնում պատերազմի ինչ վիճակում, հասկանում, ոնց որ ջոգում էր, մի բան կատարվում է, բայց ինչ է կատարվում չէր ջոգում, ու հարցերը, որոնք մենք կտայինք մարդիկ, այդպիսին չէին լինի, ինքը ավելի ընդհանրական բան, որովհետև նու կարար սխալվեր, դրա համար ավելի ընդհանրական հարցերա տալի, որ սխալ չլինի մեջ, էլի։ Հետաքրքիր է։ Իսկ օգտագործում եք արհեստական բանականության տված հարցերը հարցազրույցների ժամանակ։ Ինձ թվում է իմ հարցազրույցները վերջի եղել են տնտեսական թեմայով, Հայաստանի տնտեսությունից որ այնքան հասկանա, ինչքան ես, մի քիչ կասկածում եմ, ոչ թե սա ինձ եմ գովում, այլ իր արհեստական բանականության գործիքները հլը չեն հասել մակարդակի, որ բան անեն, էլի շատ կոնկրետ հարցեր տան, այն որ ասում էի, օրինակ սահմանային թեմաներ, որոնցով փորձում եմ, հա, կարող է էլեկտրաէներգիայի շուկայի ազատականացում, այս թեմայով չգիտեմ 1-2 տասնյակ հոդված է գրվել Հայաստանում, հիմնականում հայերենով, և հավանականությունը, որ արհեստական բանականությունը այդ բոլորը կարդացել է, բոլորը համակցել է իրար, ինչ-որ բաներ է ստացել, ChatGPT-ին չէ, ChatGPT-ն վստահաբար չէ, Gemini-ը մի քիչ հասկանում, ընդ որում սխալներ է անում, ավելի շատ, քան ChatGPT-ին, ես կասեի, ChatGPT-ն ուղղակի ասում է, որ չեմ տիրապետում, ու Gemini-ն է, ինչ-որ բաների ասում, մասին ավել խոսքը, բայց սովորաբար ինչքան որ ես եմ փորձել, ChatGPT-ն ավելի քիչ է սխալներ անում, քան Gemini-ը, չգիտեմ, չեմ կարա այտենց վստահ ասեմ, օրինակ Gemini-ը գոնե ունի հնարավորություն, որ ասում ես խնդրում եմ նորից ստուգի,
Այս ինչ որ ասել ես, երբեմն ինքն իր սխալները գտնում է։ Հա, ChatGPT-ն ոնց որ թե չունի այդպես բան։ Չէ, չունի։ Եվ վերջում, ինչ սպասենք լրագրության եւ արհեստական բանականության փոխհարաբերություններում մոտ ապագայում։ Դե հիմա արդեն ստեղծվում է շատ ավելի շատ բովանդակություն, կամ մարդ պատրաստ է սպառի։ Հա, ես հիշում եմ, որ տարիներ առաջ ես կարողանում էի չեմ ասում բոլոր գրված նյութերը կարդալ, բայց ընդհանուր առմամբ Հայաստանի ամբողջ մամուլին ծանոթ էի լինում։ Հիմա արդեն դա հնարավոր չի, որովհետև շատ բազմազան է եւ արհեստական բանականությունը բերելու է այս ամենից չի էժանացման եւ շատ ավելի ունիկալ կոնտենտ է ստեղծվելու ամեն լրատվամիջոցում։ Ինչը նշանակում է, որ անհնար է դառնալու այդ ամեն ինչը միանգամից հասկանալ, դու ստիպված ես լինելու ընտրել։ Ընտրելը նեղացնելու է աշխարհայացքը։ Սենց խնդիրների առաջ ենք, բայց միգուցե օրինակ լինեն արհեստական բանականության գործիքներ, որոնք մեր փոխարեն այդ ամեն ինչը կարդան, մեզ ուղղակի բանկ կասեն։ Այսօր գնա բանկ, այս որոշումը այնտեղ կայացրու, որովհետև այսպես որոշումը կառավարությունը ընդունել ու կարողա չհասցնես զբաղվես դրանով։ Բայց այտենց չի ստացվի, որ ինքն է մեզ կառավարում։ Չգիտեմ, օրինակ եթե իմ բանը, հա, իմ կալենդարը ինձ ասում է արտնացի հարցազրույցի ես այսօր, արդյոք ինքը ինձ կառավարում է։ Ну, օքեյ, եթե կառավարում է, ես դեմ չեմ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի լսողներ եւ դիտողներ, այսքանով ավարտեցինք մեր ոդքասթը, խոսեցինք արհեստական բանականության եւ լրագրության փոխարինչությունների մասին, քննարկեցինք մարտահրավերները արհեստական բանականության եւ ինչու ոչ նաեւ հնարավորությունները։ Կարող եք բաժանորդագրվել մեր ալիքին, բաց չթողնելու մեր հետագա հաղորդումները։